Հոկտեմբերի 24-ին ժամը 12-ի սահմաններում ոստիկանության Թալինի բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում ստացվեց, որ Արտենի գյուղի մի տնից գողացել են 21-ամյա բնակչուհու բջջային հեռախոսը։ Հաղորդումից ժամեր անց Թալինի քրեական հետախույզների ձեռք բերած տեղեկությունների համաձայն գողությունը կատարել էր դուժողի ծանոթը՝ Արմավիրի մարզի Միասնիկյան գյուղի մի բնակչուհի։ Կասկածվողը նույն օրը ժամը 21-ի սահմաններում Արմավիրի մարզի Զարթոնք գյուղում հայտնաբերվեց։ Նրա անձնական խուզարկությամբ էլ հայտնաբերվեց գողոնը։ Բջջային հեռախոսն արգրավվել է։ Հանգամանքները պարզվում են, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։